Հաշվի առնելով իշխանությունների վերջին տարիների հայտարարությունները, որ այս հարցը արտաքին օրակարգի առաջնահերթություն չպիտի դիտարկել, ինչ տեսակետն եք արում։ Գիտեք, եկեք շատ ճշգրիտ մեր դիրքորոշումը ցույց տանք հայոց ցեղասպանության հարցին։ Այո, մենք երբեք կողմ չենք եղել, որ հայոց ցեղասպանության ճանաչման պահանջը դրվի արտաքին քաղաքականության հիմքում, որովհետև համարել ենք, որ նման մոտեցումը դարձնում է հայոց ցեղասպանության ճանաչման այդ զոհերի հիշատակի հարգման հարցը քաղաքական մանրադրամ։ Եվ մենք տեսել ենք, թե ինչի է բերել այն հանգամանքը, որ հայոց ցեղասպանության հարցը դրվել է արտաքին քաղաքականության օրակարգում։ Արտաքին քաղաքականության ներողություն, հայոց ցեղասպանության հարցը դա Թուրքիայի պատասխանատվության հարցը ամբողջ մարդկության առաջ։ Դա միայն հայ ժողովրդի հարցը չի, դա Հայաստանի հարցը չի միայն, դա ասում եմ ամբողջ մարդկությունն է պահանջելու եւ պահանջում է պատասխան եւ ճանաչում Թուրքիայից։ Մենք սա չպիտի դարձնենք հայ-թուրքական միջպետական բանակցությունների հարց։ Սա, ասում եմ, Թուրքիայի պատասխանատվության հարցն է ամբողջ մարդկության առաջ։ Միևնույն ժամանակ, հիմա պատասխանելով այն հարցին, ինչով է տարբերվում մեր դիրքորոշումը Փաշինյանի տեսակետից եւ իշխանությունների տեսակետից, ես ձեզ ասեմ, ես դա հենց ուզում եմ նշել։ Տեսեք, չդնելով այդ հարցը, հայոց ցեղասպանության հարցը արտաքին քաղաքական օրակարգի մեջ, մենք այնուամենայնիվ միշտ համարել ենք, որ շատ բարձր պիտի պահվի հիշատակի հարցը, հիշողության հարցը եւ մարդկության տեղեկացվածության հարցը հայոց ցեղասպանության փաստի վերաբերյալ։ Դա է պատճառը, որ 1995 թվականին 80-ամյակի կապակցությամբ ցեղասպանության երկու կարևորագույն որոշում ընդունվեց։ Մեկը այն էր, որ կառուցվեց ցեղասպանության թանգարանը առաջին նախագահի հրամանագրով 1995 թվականին եւ երկրորդ կարևորագույն որոշումը դա 80-ամյակին նվիրված ցեղասպանագիտության, ցեղասպանության լավագույն գիտնականների կոնֆերանսներ, որ տեղի ունեցավ Հայաստանում եւ առաջին նախագահը, եթե հիշում եք, ունեցավ հենց առաջին ելույթը այդ կոնֆերանսում, բնորոշելով ցեղասպանությունը որպես ծանրագույն հանցագործություն, ոճրագործություն մարդկության նկատմամբ, որից եմ ասում, ոչ Հայաստանի, այլ հենց մարդկության նկատմամբ։ Եվ ես բոլորին խորհուրդ եմ տալիս այդ ելույթին ծանոթանալ, մենք անպայման կդնենք այսօր այդ ելույթը մեր, ասենք, սոցիալական ցանցերի հարթակներում, որպեսզի դուք կարողանաք այդ գնահատականին ծանոթանալ։ Այսինքն, մեր տարբերությունը հետևյալն է. մենք հիշողությունը վառ ենք պահելու միշտ։ Եվ եթե դուք տեսաք, մեր կարգախոսը այսօր մենք այս համաժողովրդական միջոցառումներին մասնակցեցինք հիշողությունը չես ջնջի կարգախոսով, որովհետև այդ հիշողության վրա է, որ իրենք փորձում են հիմա կատարել ոտնձգություն, դրվում են հարցեր, տարօրինակ ակնարկներ, այն բանի մասին, թե արդյոք եղել է ցեղասպանություն, կամ արդյոք դա կարելի է կոչել ցեղասպանություն, կամ մի հատ հələ պետք է ուսումնասիրել ինչ է տեղի ունեցել եւ այլն եւ այլն։ Այսա մենք, օրակարգ բերվեց, դա համարյա արդեն ներկայացում են հայոց ցեղասպանության հարցը որպես ինչ-որ կայսրական մի բանի քարոզչության մի մոդել եւ այլն եւ այլն։ Այսինքն սա, չէ, մի հատ ավարտեմ, հետո հարցերը կտակ։ Այսինքն սա արդեն մեզ համար անհանդուրժելի է, որովհետեւ հիշողությունը մենք ոչ մեկին թույլ չենք տա ջնջել, իսկ այսօրվա իշխանությունները ցավոք սրտի զբաղված են հենց դրանով, կրկնելով մոտավորապես բոլշևիկների 20-ականների, 30-ական թվականների քաղաքականությունը, որտեղ ուղղակի փորձում էին հայ ժողովրդին զրկել այդ հիշողությունից, այդ աղետալի
ողբերգական ահավոր ժամանակների մասին։ Այդ մենք ես այս կապակցությամբ ուզում եմ պատմել մի էպիզոդ 1995 թվականին կարծեմ 96-ին Ստամբուլում էինք, կարծեմ բանը Սևտովյան միջազգային այդ կոնֆերանսի մասնակից էինք եւ այդ ժամանակ ուրեմն ադրբեջանցիները Բոսֆորի եւ Դարդանելի լեգուցում նավերով անցնում էին եւ հայկական դրոշ էին վառում։ Ուրեմն ես ձեզ մի բան ասեմ, ես կարծում եմ, որ դրոշը վառում դա ավելի շատ ցավոք սրտի պարտության նվաստացման եւ թուլության հետևանք է։ Ես կգերադասեի, որ վառեն հայկական դրոշը։ Ես նոր բացատրեցի, որովհետև վառում են, երբ որ դու ես հաղթանակած։ Այսինքն դաշնակցությունը այն ինչ որ արել է տարիներ շարունակ։ Ես չեմ ցանկանում հիմա գնահատական տալ, ես ասում եմ ընդհանրապես, ես կգերադասեի մի իրավիճակ, որ մենք լինենք դրության տերը եւ վառեն մեր դրոշը։ Պարոն Սուրապյան, 3 կառավարության նիստից հետո որը մենք ունեցել ենք։ Այդ իրավիճակը մենք ունեցել ենք։ Ամեն դեպքում, բայց դա այդ հանդերձ ես ասում եմ, մենք պետք է ձգտենք խաղաղ կարգավորման։ Կարգավորման, հաշտության, Լևոն Տեր-Պետրոսյանի նա հերթովել ես չեմ ասում, պատասխանում վերաբերյալ հայտարարություններ հնչեցրեց, դեպակերպումներ տվեց, հավանաբար ծանոթ եք Փաշինյանը, այդ Հայաստանի մեծագույն լուզերը, որը իրականում պրոբլեմը հենց սրա մեջ է, ինքը ոչ թե իր անձի համար է լուզեր, ինքը Հայաստանի համար է լուզեր, ինքը Հայաստանն է դարձրել լուզեր։ Այսինքն մի մարդ, որը հայոց պատմության մեջ Հայաստանին, հայոց աշխարհին, հայ ժողովրդին հասցրել է ամենամեծ վնասը, որի գործողությունների հետևանքով բնաջնջվել է մի ամբողջ հայոց աշխարհ, ես նկատում եմ Արցախը, որի գործողությունների արդյունքում մենք կորցրել ենք նաև ինքնիշխան Հայաստանի Հանրապետության տարածքներ, այդ մարդը իրան իրավունք է վերապահում տալ ինչ-որ գնահատականներ առաջին նախագահի մասին, մի մարդու, որի օրոք մենք, ասենք 600 տարվա պատմական ընդմիջումից հետո ունեցել ենք հաղթանակներ, դուք եզրականություններդ ինքներդ արեք։ Պարոն Զուրաբյան, պետք է գնալ օրինալ հայրենիքի հետքերով վերականգնել, թե ոչ օրինակ ըստ Նիկոլ Փաշինյանի դա մեզ հանգեցնելու է մի կետի, որտեղ պետականությունը կորցնելու առաջ են կանգնում։ Չէ, ասում եմ, այստեղ կարևոր է մենք հասկանանք, որտեղ են անցնում մեր կարմիր գծերը։ Հասկանում եք, մենք էլ ենք հասկանում, որ հենց Նիկոլ Փաշինյանի կործանարար քաղաքականության հետևանքով ձևավորված իրողությունը այնուամենայնիվ իրողություն է, որի հետ պետք է հաշվի նստել, առերեսվել եւ փորձել գտնել լուծումներ։ Եվ մենք պատրաստ ենք գնալ լուծումների, գտնել հաշտության բանալին եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Բայց դա երբեք չպետք է լինի հայերի ինքնության հաշվին։ Այսինքն, եթե խաղաղությունը նշանակում է, որ Ադրբեջանն է սրանից հետո որոշել է ով պետք է ընտրվի մեր երկրում, ինչպես մենք պետք է փոխենք սահմանադրությունը, ոնց մենք պետք է հրաժարվենք անկախության հռչակագրից, որ մենք պետք է քանդենք մեր 1700-ամյա պատմություն ունեցող եկեղեցին։ Եթե այդպեսին է խաղաղությունը, այսինքն ադրբեջանական քանդարար խաղաղությունը, դա մեզ համար ընդունելի չի։ Մեր կարմիր գծերը այդտեղ են անցնում։ Մենք թույլ չենք տա հարձակումներ եւ ոչնչացում մեր պատմամշակութային ինքնության։ Մենք պատրաստ ենք փոխզիջումների, որոշ հարցերում, ասենք, ինչ որ լեգիտիմ պահանջների բավարարման, միասին խաղաղության կառուցման, բայց ոչ թե համաձայնենք հայոց ժողովրդի ոչնչացման ծրագրի։ Այդ նման բան չի լինելու։ Կարծում եմ, որ Հայ ազգային կոնգրեսը խորհրդարանում անցողիկ շեմը չի հաղթահարի։ Նիկոլ Փաշինյանին սպասում են լուրջ անակնկալներ, որովհետև ինքը հիմա շատ ինքնավստահ է։ Ինքը մտածում է, որ ստանալով արևմտյան ժողովրդավարական երկրների աջակցությունը այն ծրագրերի համար, որի իրականացման համար այդ
ժողովրդավարությունները պատրաստ են անգամ զիջել իրանց աջակցությունը ժողովրդավարության նկատմամբ, ինքը կարծում որ այդ աջակցությունը ստանալով ինքը արդեն ամենազորն է, բայց այդպես չի։ Մեր հանրությունը իրականում շատ լավ տեսնում է, հասկանում է ինչա կատարվում եւ Փաշինյանը նաև մտածում է, որ ինքը կարող է խաբել մեր ժողովրդին, ներշնչելով իրան, որ ինքը խաղաղություն է բերել։ Ինքը խաղաղություն չի բերել։ Ինքը խաղաղություն չի բերել, մենք դրա մասին միշտ խոսում ենք, սա մեծագույն կեղծիք է, որովհետև Ադրբեջանը պատերազմի դուռը բաց է պահում, նա չի թողում, նա չի ստորագրում խաղաղության պայմանագիրը, չնայած մեր բոլոր զիջումների, նա չի շարունակում սահմանազատման գործընթացը մյուս հատվածների վրա, որովհետև դրա շահագրգռվածությունը չունի, նա շարունակում է խոշտանգել մեր գերիներին եւ Լեռնային Ղարաբաղի մեր ռազմաքաղաքական ղեկավարներին ադրբեջանական բանտերում, նա շարունակում է համակարգային հայտարարած քաղաքականությունը եւ քարոզչությունը Ադրբեջանում, այս ամեն ինչը շարունակում է, այս ամեն ինչի վերջը կարող է դրվել միայն մի դեպքում, երբ որ Ադրբեջանը տեսնի, որ Հայաստանում ձևավորվում է մի իշխանություն, որը կոմպետենտ է, կարող է բարձրացնել Հայաստանի դիմադրողականությունը, պաշտպանունակությունը, աշխարհաքաղաքական հավասարակշռությունը, այդ դեպքում Ադրբեջանը կգնա խաղաղության։ Դա ուղիղ այն ծրագիրն է, որով մենք իրականում գնում ենք դեպի ընտրությունների եւ ես վստահ եմ, որ հայ ժողովուրդը մեզ կաջակցի այս ընտրություններին։ Չի ուժեղ Հայաստանը չցանկացավ ձեր հետ համագործակցել։ Այսօր ես չեմ ուզում այդ մանր ներքաղաքական հարցերի մասին խոսել, առավել եւս, որ դրա պատասխանը 100 անգամ արդեն տվել եմ։ Պարոն Զուրաբյան, եթե ծանոթ եք ուղերձին Նիկոլ Փաշինյանի այսօրվա, կարող եք Ես այսօր չեմ կարդացել դեռ պատուհասի բանը, ուղերձը, հուսով եմ գիտեք ով է արձակուրդան պատուհասը, չեմ կարդացել, վստահ եմ, որ հերթական մի նշաձողի բանը իջեցում է տեղի ունենալու, այնպես որ պետք է հոգեբանորեն դրան պատրաստվել, բայց նաև պատասխանը կտանք այդ իջեցումներին։ Իսկ պարոն Զուրաբյան, հիմա իշխանությունը ասում է, որ ցեղասպանությունը արտաքին քաղաքական օրակարգում առաջնահերթություն է եւ պետք է փոխել առաջնահերթությունները, որ խաղաղությունը շարունակվի ամրապնդվել եւ տեղի ունենա այն, ինչին իրենք ձգտում են, այսինքն ինստիտուցիոնալանալ այդ խաղաղությունը։ Ուզում եմ հարցնել, դուք ինչպես եք վերաբերում այդ դրան, որ պետք է առաջնահերթություն չլինի արտաքին քաղաքական օրակարգում ձեր ուժի։ Պատասխանեցի այդ հարցին։ Ես արդեն պատասխանել եմ այդ հարցին, ասել եմ, որ հայոց ցեղասպանության առաջադրումը որպես արտաքին քաղաքականության հարց, որպես պահանջ Թուրքիայի, ունեցել է շատ ծանր հետևանքներ, որովհետև թուրքերը դրան պատասխանել են, հիմա ավելի բաց ասեմ, ձեր հարցին պատասխան, թուրքերը այն ժամանակ պատասխանեցին դրանով, ասել են, եթե դուք պահանջում եք ցեղասպանության ճանաչում, եկեք ստեղծենք հայ-թուրքական պատմաբանների հանձնաժողով, որը կուսումնասիրի դրա իրական լինելը։ Դա իրականում շատ մեծ սխալ է, որովհետև Հայաստանի դրեց շատ վատ վիճակում է, որովհետև եթե դու ընդունում ես այդ առաջարկը պատմաբանների հանձնաժողովի ստեղծման, ստացվում է, որ դու ինքդ հարցականի նշան ես դնում ցեղասպանության իրողության վրա եւ պատրաստ ես քննարկել այդ հարցի իրողությունը։ Այդ ոնց որ ասենք Իսրայելը համաձայնվել օրինակի համար Իրանի հետ ստեղծել համապատասխան հանձնաժողով հոլոկոստը ուսումնասիրելու հարցերի վերաբերյալ։ Իսկ եթե դու այդ մերժում ես, թուրքերը ասում են, դու հրաժարվում ես ուսումնասիրել իրողությունը։ Եվ մենք ընկանք շատ ծանր վիճակի մեջ այդ պատճառով, դա բերեց եւ ցուրիկյան ուրացման հայտնի են գործընթացին, պրոտոկոլներին եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք ասում ենք ցանկացած փորձ հայոց պետության կողմից դնել ցեղասպանության հարցը արտաքին քաղաքականության մեջ նսեմացնում է այդ հարցը, դարձում է այդ հարցը հայ թուրքական
միջպետական վեճի առարկա, մինչդեռ դա Թուրքիայի պատասխանատվության հարց է ամբողջ միջազգային հանրության միջազգային ճանաչման բասակել թողեք շարունակել միջազգային դա հարց է Հայաստանի պատասխանատվության ներողություն Թուրքիայի պատասխանատվության ամբողջ աշխարհի առաջ հասկանում եք մենք իրավունք չունենք նսեմացնելու հարցը եւ դարձնել քաղաքական առևտրի առարկա մենք երբեք դա չենք արել եւ դա ունեցել է շատ լավ հետևանքներ որովհետեւ երբեք այնպես չի եղել որ հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը դադարել է կամ դանդաղել է հակառակը հենց այն ժամանակ երբ որ մենք այդ քաղաքականությունը տանում ենք Ռուսաստանը Ֆրանսիան Հունաստանը ճանաչեցին հայոց ցեղասպանությունը այնպես որ Այս բանը, այս մոտեցումը բացարձակապես սխալ է։ Թուրքիան պատասխան միևնույն է տալու է մարդկության, ոչ միայն Հայաստանին։ Եվ մենք կարելի առանձին գրել էլի։ Այս նոր բացատրեցին։ Լավ, Ես ասացի, որ 91 թվականից սկսած մենք ցեղասպանության ճանաչման հարցը չպետք է դարձնենք քաղաքական առևտրի մանրադրամ եւ չպետք է այդ պահանջը դնենք Թուրքիայի առաջ։ Մենք կարող ենք գնալ կարգավորմանը համաձայնվելով դրա մասին չհամաձայնվելու